մենք ազդարարում ենք համապետական հանրագրի մեկնարկ։ Դեռևս սույն թվականի մայիսին Հայ էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության սեփականատերերը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին ներկայացրել էին դիմում առ այն, որ իրենց արդյունավետ կառավարման արդյունքում կուտակված շուրջ 3 միլիարդ դրամի հաշվին իջեցվի բնակչության հոսանքի սակագինը։ Այսօր դեկտեմբերի 3-ն է եւ մինչ օրս հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այդ դիմումին չի արձագանքել, անպատասխան է մնացել։ Հետևաբար մենք ի դեմ մեր ձևով շարժման մեկնարկում ենք համապետական ստորագրահավաք հանրագրի տեսքով։ Հայեր ջան, 50 հազարը անցել ենք, բայց կանգ չենք առնում։ Միասնական շարունակում ենք ավելի ակտիվ կերպով եւ ավելի ակտիվ փուլ ենք թևակոխում։ Ստորագրահավաքը շարունակական է, բոլորդ պետք է ձեր քաղաքացիական կամքը թելադրեք, որովհետև, ինչպես ես մշտապես ներկայացրել եմ, դուք եք իշխանության աղբյուրը, մեր քաղաքացիներն ու ժողովուրդը, եւ այո, ցանկացած իշխանության համար առաջնայինը պետք է լինի մարդկանց եւ մեր հանրության շահերը, իսկ հոսանքի գինը իջեցնելու համար կան բոլոր հնարավոր հիմքերը, կա անհրաժեշտ գումարը, տնտեսական հաշվարկները, մնում է պարտավորեցնենք, որպեսզի կամք ունենան լույսի գնի իջեցումը իրականացնեն այս ձմռան պայմաններում, ոչ թե գարնանը նախընտրական շեմին մանիպուլյացիոն հնարք որպես ձեզ մոլորեցնելու համար կիրառեն։ Հաջողելու ենք, ի գործ։